Գիտության Գիտության Մշակույթի և Սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը ակադեմիական քաղաքի տրանսպորտային և շարժունության նախագծի մշակման մասին է, և այս նախագծով առաջարկում ենք այդ ծառայությունները ձեռք բերել իտալական Սիստեմատիկա ընկերությունից, որը ոլորտում հայտնի կազմակերպություն է և բազմակներում ճիշտ լուծումներ է գտել, և այս իմաստով ունի նաև բավական հայտնի և հեղինակավոր առանձին մոտեցում, որը ճանաչված է։ Այս առաջադրանքի շրջանակներում մենք նախատեսում ենք, որ կունենանք մի քանի հիմնարար արդյունք, որոնք էապես կօգնեն ակադեմիական քաղաք ծրագրի իրականացմանը, որովհետև նախագծի նախնական վերլուծության փուլում պարզ դարձավ, որ նմանատիպ կամպուսների ակադեմիական քաղաքների հաջողության հիմնական պայմանը նրանց տրանսպորտային կապվածությունն է և շարժունության հնարավորություններն են, և կախված նրանից, թե ինչ հաջողությամբ է այդ խնդիրը լուծված, էապես նաև հաջողում է նման նախագիծը, հետևաբար ակադեմիական քաղաքի տրանսպորտային և շարժունության պլանը մեր համար ունի առանձնահատուկ նշանակություն, և այս նախագծի շրջանակներում մենք արդյունքում ակնկալում ենք ստանալ տրանսպորտի և շարժունության մաստեր պլանը, որը կընդգրկի բոլոր այն գործողությունները, որոնք ներառելու են բոլոր հնարավոր տրանսպորտային ձևերի և ձևաչափերի վերլուծությունը և այդ իմաստով նաև ծրագրի ռազմավարությունը։ Ծրագրի առանձին արդյունք է լինելու հոսքերի վերլուծությունը, ուսումնասիրությունը, որտեղ բոլոր տվյալներն են հավաքագրվելու և նաև իրականացվելու է անհրաժեշտ ուրեմն շտեմարանների ստեղծում։ Հաջորդ արդյունքը, որ պլանավորում ենք, հոսքերի ուսումնասիրության արդյունքում դրանց վերլուծությունն ու մոդելավորումներն են, պլանավորվում է, որ առնվազն 4 տարբեր մոդելներ կմշակվեն, և դրանք նաև հնարավորություն կտան մեզ ճիշտ պլանավորել այն աշխատանքը, որը այս փուլում ենք անում և որը ունենալու ենք վերջում, երբ որ ակադեմիական քաղաքը ամբողջությամբ կգործի։ Առանձին արդյունք է ծրագրով նախատեսված ճանապարհների դիզայնը կամ նախագիծը, և նաև, ինչը շատ կարևոր է, այս առաջադրանքի շրջանակներում իրականացվելու է նաև երկաթուղու նախնական տեխնիկատնտեսական վերլուծությունը, որը նույնպես թույլ է տալու անհրաժեշտ եզրակացություններ անել ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման նպատակով։ Ծրագրի իրականացման ժամանակահատվածը պլանավորված է 8 ամիս, ասեմ, որ առաջադրանքի շրջանակը մանրամասն քննարկված է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտի հետ, և գործընկերները էապես աջակցել են, որպեսզի ճիշտ պլանավորվի և կազմակերպվի աշխատանքը, և 8 ամսվա ընթացքում նախատեսում ենք, որ նաև մյուս գործընկերների հետ աշխատանքով կունենանք ակադեմիական քաղաք ծրագրի իրականացման ևս մեկ կարևոր բաղադրիչ։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ ենք, մենք ակադեմիական քաղաքի հայեցակարգային մաստեր պլանի ստեղծման աշխատանքները ավարտել ենք, և ինքը շատ ծավալուն փաստաթուղթ է ստացվել, և մենք այսպես քայլ-քայլ, փուլ-փուլ ըստ էության ակադեմիական քաղաքի ծրագրի իրագործման շրջափուլ ենք մտնում կամաց-կամաց, Եվ դուք տեղյակ եք նաև, որ ակադեմիական քաղաքի ներսում տրանսպորտային շարժ կամ ընդհանրապես չլինելու կամ շատ սահմանափակված է լինելու, այսինքն ավտոմոբիլային տրանսպորտ ակադեմիական քաղաքի ներսում շահագործել ընդհանրապես նախատեսված չի, և ավտոմեքենաներ տարածք մոտ կգործեն միայն մատակարարումների իրականացման համար, այսինքն ինչ-որ որոշակի գրաֆիկով կլինեն առաքումներ իրականացնող մեքենաներ, որոնք հստակ ժամային սահմանափակումներով կգործեն։ Բայց տրանսպորտային հարցը սրանով լուծված չի, որովհետև շատ կարևոր է, որ մենք ունենանք հստակ սխեմաներ, թե մարդիկ ինչ տրանսպորտային միջոցներով և ինչ երթուղիներով պետք է հասնեն ակադեմիական քաղաքի քաղաք կամ շրջանցիկ ճանապարհ, որովհետև հայեցակարգային պատկերացումը հետևյալն է, որ նրանք, ովքեր ուզում են ավտոմեքենայով գնալ ակադեմիական քաղաք, մենք ակադեմիական քաղաքի շուրջը պետք է ունենանք շրջանաձև ճանապարհ, որը տրանսպորտային շարժի վերջին գիծը պետք է լինի, այսինքն մարդիկ հնարավորություն պետք է գան ունենան մեքենայով գալ հասնել այդտեղ, որից արդեն ակադեմիական քաղաքի ներսում ոտքով հետիոտն կամ հեծանիվով կամ այլ տրանսպորտով շարժվելը ըստ մեր նախագծի
բարդություն չի ներկայացնելով, որովհետև մեր նախագիծը ձևավորված է այնպես, որ այս գնահատականը գերճշգրիտ չի, բայց ցանկացած կետից ցանկացած կետ հետիոտն եղանակով 15 րոպեում պետք է հնարավոր լինի անցնել։ Այսինքն մեր ճարտարապետական խմբի առաջ դրվել է այդպիսի խնդիր և իրենք այդ խնդիրը հայեցակարգային մակարդակում լուծել են։ Հիմա մենք խնդիր ունենք, որպեսզի հանրապետության ցանկացած վայրից հնարավորություն ունենան մարդիկ առաջինը իրենց ավտոմեքենաներով գալ հասնել ակադեմիական քաղաքի եզրին առանց հնարավորինս սահուն, այսինքն այնպես կառավարենք, որ մարդիկ հնարավորինս քիչ մնան խցանումների մեջ։ Երկրորդը՝ ճանապարհի խցանումների մեջ։ Երկրորդը՝ մենք ուզում ենք հիմնական տրանսպորտային ուղևորափոխադրող միջոց դարձնենք երկաթուղին և երկաթգծի կայարանը։ Եվ հիմա արդեն գիտեք, որ մենք փորձ ենք արել և այսօրվա ենթակառուցվածքներով Սասունցի Դավիթ կայարանից մինչև ակադեմիական քաղաքի տարածք 25 րոպե է տևել այսօրվա դանդաղ ընթացքով, ինչը նշանակում է, որ համապատասխան զարգացումների և շարժակազմերի և ռելսերի բարելավման արդյունքում այդ ճանապարհը էականորեն կարող է կրճատվել։ Հաջորդ խնդիրը, որ էլի գործնականում պետք է լուծենք, օդանավակայաններից ակադեմիական քաղաք հասնելու սխեմաներն են։ Խոսքը Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանի մասին է, խոսքը նաև Գյումրիի օդանավակայանի մասին է, և շատ կարևոր է, որպեսզի մենք այդ երթուղիների մասին նույնպես պատկերացումներ ունենանք, և իհարկե կարևոր է նաև Երևան քաղաքի և մեր մյուս համայնքների հետ նաև փորձենք հասկանալ, մենք ինչպես ենք ակադեմիական քաղաքի տրանսպորտի հարցը համադրելու բնակավայրերի կամ մարզային տրանսպորտային համակարգի հետ, որտեվ նաև Երևանի օրինակ ավտոբուսները հնարավոր է, որ կանգառ ունենան մինչև ակադեմիական քաղաքում կամ այլ համայնքների կամ այլ մարզերի միջ մարզային այդ խնդիրները։ Եվ իհարկե կա նաև ռազմավարական շատ ռազմավարական պատկերացում, ես հույս ունեմ, որ մենք կսկսենք արագ մետրոյի աջափնյակ կայարանի կառուցումը, իհարկե զուտ հայեցակարգային պատկերացում կա, որ մենք հետագայում պետք է մտածենք աջափնյակ մետրոյի կայարանի շարունակել և ունենալ մետրոյի ակադեմիական քաղաք կանգառը, և իհարկե նաև հետագայում այդտեղից միանալ մետրոյի Չարբախ կայարանին, և ըստ էության կստացվի այս պարագայում, որ Երևանում կունենանք մետրոյի շրջանաձև երթևեկություն։ Այսինքն մեզ հայտնի վերջին կանգառ հասկացությունը ըստ էության կարող է վերանալ, և գնացքները կամ հակադարձ շարժումով կամ նույն շարժումով դա արդեն տրանսպորտային խնդիրներ են, և այդ տրանսպորտային խնդիրները պարզաբանելը նաև պիտի լինի, կարծում եմ, մեր գործընկերների հետ մեր աշխատանքի արդյունքը։ Եվ հիմա նաև ինչու ենք մեկ անձից գնում անում, որովհետև նախորդ շրջանի մեր փորձը ցույց տվեց, որ մենք նախ ակադեմիական քաղաքը մեր 2021 թվականի ընտրությունների նախընտրական ծրագրի մաս է, և մենք մի որոշ ժամանակ այնուամենայնիվ կորցրեցինք, բայց հիմա կարծում եմ, որ մենք ըստ էության այսօր արդեն ունենք կատարված այնպիսի աշխատանք, որ կարող ենք ասել, որ կորսված ժամանակը վերականգնված է, բայց նաև մեր փորձը հիմա այսպիսին է, մենք ուղղակի փնտրում ենք շուկայում հայտնի ընկերություններ, և ուզում ենք լավ ռեպուտացիա ունեցող ընկերությունների հետ ուղղակի աշխատենք այս կարևոր նախագծի կազմակերպչական հարցերի վրա լրացուցիչ ժամանակ չկորցնելու համար, և գերմանական GMP ընկերության հետ այս մոդելով մեր աշխատանքը արդարացրեց։ Ես կարծում եմ, որ մենք այսօր ունենք մի արդյունք, շատ չի մեզ հետ տենց բան պատահում, սա այն քիչ դեպքերից է, երբ որ ունենք արդյունք, որից անձամբ ես շատ գոհ եմ, որովհետև իսկապես այդ նախագծում այդ մեր գերմանացի գործընկերների աշխատանքի
արդյունքում ակադեմիական քաղաք նախագիծը արդեն դարձել է շատ կոնկրետ, տեսանելի եւ նույնիսկ շոշափելի մի իրողություն եւ իրականություն։ Առաջիկայում մենք իհարկե կարծում եմ կքննարկենք արդեն իրագործման փուլերը, որտեղ այստեղ մի քանի գաղափարներ եւ ծրագրեր կան եւ բուհերից մենք ազդակ ունենք, այդ հետաքրքիր ազդակը, որ մենք պետքա լրջորեն քննարկենք, չնայած ես գլխից ասեմ, որ ես վստահ չեմ, չնայած այդ միտքը շատ տրամաբանական է թվում։ Ինչ են ասում մեր բուհերը, ասում են եկեք հարցը կարգավորենք այն տրամաբանությամբ, որ դա համընկնի մեր բուհական գործող համակարգի օրակարգի հետ, լիարժեք համընկնի, եւ կա գաղափար, որ գուցե ակադեմիական քաղաքի կառուցումը սկսենք ուսանողական կացարանների հատվածից։ Ես էլ եմ ասում, գաղափարը ինքը լավ հնչում է, բայց այստեղ էլ պետք է մասնագիտական քննարկման միջով անցնի, որպեսզի տեսնենք, թե ինչ կարող է դա տրամաբանական, որովհետև եթե նույնիսկ մենք այս գնանք այս ճանապարհով, այստեղից ակնհայտ է, որ նախ տրանսպորտային հարցը պետք է լուծենք, որովհետև եթե մենք այսօր Հայաստանի բուհերի ուսանողներին հնարավորություն տվեցինք, որ իրենք տեղափոխվեն այնտեղ, պետք է գնալ գալու խնդիր լուծվի, եթե գնալ գալու այդ տրանսպորտային հարցերը պատշաճ ժղանակով չլուծվեն, այդ ծրագիրը չի աշխատի եւ ընդհակառակ ուսանողների շրջանում, այսինքն դժգոհության հարց չլինի, որովհետեւ չեն գնա ուսանողները այնտեղ ապրելու, եւ հետեւաբար կարծում եմ, որ մենք արդեն այս կոնկրետության հարցեր պետք է սկսենք քննարկել, որից հետո արդեն իրագործման եղանակները, սխեմաները, այդ թվում ֆինանսավորման տարբերակները։ Իմիջայլոց կառավարության նախորդ նիստերից մեկում մենք ևս մի պայմանագիր ենք կնքել, որը վերաբերվում է ընդհանրապես ակադեմիական քաղաքի և բուհական այսօր գործող ենթակառուցվածքների հետագա կառավարման հայեցակարգերին և սխեմաներին, եւ այստեղ էլ մենք միջազգային գործընկեր ենք հրավիրել։ Գաղափարը հետեւյալն է, որ դրա մասին խոսել ենք, որ այսօր բուհական համակարգի որևէ ենթակառուցվածք չպետք է օտարվի, եւ ընդհակառակը դա պետք է կառավարվի այնպես, որ եկամուտներ բերի առաջին հերթին բուհական համակարգին։ Այսինքն գաղափարը հետևյալն է, բայց իհարկե օրինակ կան շենքեր, օրինակ որոնց կառավարման հետ կապված կան սահմանափակումներ, պատմամշակութային հուշարձան կարող է լինել եւ այլն, որը էլի ավելի լավ, որ պատմամշակութային հուշարձանը շնորհակալ է, իր արժեքը ավելի բարձր է, բարոյական եւ տնտեսական նաեւ, բայց կան շենքեր, որոնք այդպիսի սահմանափակումներ չունեն։ Այդտեղ էլ մենք որոշակի էլի մենք ավելի լավ է մենք ոչ մի հետևություն չանենք, թող մեր խորհրդատու ընկերությունները, ովքեր ունեն այդպիսի փորձ, առնվազն այդպիսի փորձերի միջով անցել են, մոդելներ գինեն, թող իրենք կամ մեզ ասեն, որ այս դեպքում ճիշտ է կառավարել այդ գույքը և կապիտալը այդ մոդելով, և ես կարծում եմ, որ սա շատ լավ ճանապարհ է, և նաև որոշակի լարվածություններ ընդհանրապես աղբյուր էլ չեն ունենա, որովհետև մարդկանց մեջ այդ խոսակցությունը հասկանալու են, որ ես մի շենք ուզում են տանես մեկին, մեկ ուզում են տանես մեկին, ստեղ չգիտեմ, ես են ուզում սարքեն, դեղ են ուզում սարքեն, այդ հարցն էլ ինքնին դուրս կգա։ Չնայած էլ եմ ասում, նախորդ անգամ այդ թեմային անդրադարձանք, մեր նպատակը հետևյալն է, այդ շենքերի կառավարումը պետք է շահույթ բերի հենց գիտակրթական համակարգին, որի կոնկրետ արտահայտությունը ակադեմիական քաղաքն է, այսինքն այդ ֆինանսական հոսքերը պետք է ուղղվեն ակադեմիական քաղաքում բարձրագույն կրթություն, և ոչ միայն բարձրագույն կրթություն, այլև ակադեմիական քաղաքի գիտական, կրթական, մշակութային կյանքի կազմակերպմանը։ Համեցեք Տիկին Անդրես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, տրանսպորտային և շարժունակության նախագծում ներառվելու են բոլոր կարևոր կետերը, որ շեշտադրեցիք, և կուզեի հատուկ ընդգծել, որ նաև հաշվի առնելով, որ ակադեմիական քաղաքում լինելու են նաև խոշոր հանրային միջոցառումներ ենթադրող ենթակառուցվածքներ, ինչ ազգային ստադիոնն է, համերգասրահն է, այստեղ մենք նաև այդ արդյունքն ենք ունենալու, որ նմանատիպ հանրային միջոցառումների ժամանակ, օրինակ, որտեղ պետք է պլանավորվի մեքենաների կանգառը, ինչպես պետք է
ապահովի ուրեմն քաղաքացիների շարժը այդ խոշոր ուրեմն հանրային միջոցառումների ժամանակ եւ սա նույնպես նախագծի մաս է, ինչը նշանակում է, որ շատ համապարփակ վերլուծություն է արվելու եւ դա ներառում է հատկապես շեշտադրումը հետիոտնային շարժման հարմարավետության եւ դրա որպես առանցքային մեթոդ ակադեմիական քաղաքի ներսում տեղաշարժվելու դրա վրա եւ առանձին ռազմավարություն է ներկայացվելու լոգիստիկ, որը արդեն թույլ է տալու հստակ պլանավորել այդ անհրաժեշտ մատակարարումները, ինչպես նշեցիք, եւ քանի որ առիթը եղավ խոսելու ընդհանրապես աշխատանքների մասին, պիտի ասեմ, որ մենք առանձին բաղադրիչներով աշխատանքները այնպես ենք պլանավորում, որ նաեւ մեր տարբեր խորհրդատվական կազմակերպությունները միասին համակարգված աշխատելու հնարավորություն ունենան, որովհետեւ շատ կարեւոր է, որ տրանսպորտային նախագծի մշակման ընթացքում քաղաքաշինական զարգացման ընդհանուր մոտեցումներն էլ քննարկվեն եւ դրանք հաշվի առնվեն։ Դուք արդեն մատնանշեցիք, որ մենք քաղաքաշինական զարգացման մասով արդեն նախորդ նիստերից մեկում այդ պայմանագրով որոշում ենք կայացրել եւ դրա շրջանակներում, ինչը շատ կարեւոր է, իհարկե գույքերի կառավարման մոդելների առաջարկներ ենք ստանալու, նաեւ իրականացվելու է շահառուների քարտեզագրում, փուլային հաղորդակցության, հանրային հաղորդակցության մշակման աշխատանքներ, նաեւ ինչը կարեւոր է, այստեղ խելացի քաղաքի տեխնոլոգիաների կիրառման առաջարկներն են տրվելու ակադեմիական քաղաքի համար, ինքն ընդհանրապես ներկայացվելու է որպես ինովացիոն էկոհամակարգ, սոցիալական ենթակառուցվածքների հետազոտություններ են արվելու, ընդհանուր առմամբ SWOT անալիզ, ինչը գալու է ընդհանուր մեր ծրագրի ամբողջական որակական գնահատականը տալու, եւ մենք բացի այս քաղաքաշինական զարգացումից եւս մեկ պայմանագիր ենք նախորդ նիստերից մեկում տվել Մյունխենի տեխնիկական համալսարանին, որը բացի տեխնոլոգիական կլաստերի ռազմավարության ու բովանդակության մշակման աշխատանքներից նաեւ մշակելու է ակադեմիական քաղաքի որպես մեկ ամբողջության կառավարման մոդելը, որովհետեւ այս մասով էլ որպես ամբողջական քաղաք ունենք կառավարման մոդելը հասկանալու անհրաժեշտություն, հատկապես որ վարչատնտեսական կառավարումը պետք է առանձին իրականացվի, եւ այս մասով էլ արդեն աշխատանքները մեկնարկել են եւ մեր գործընկերները նաեւ միասին կապի մեջ են, որպեսզի համադրեն եւ սինխրոնացված աշխատանք տանեն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մի նրբություն կա, ուզում եմ դրա վրա ուշադրություն հավերել։ Մենք հիմա գործընկերների հետ միջազգային ինչ տրամաբանությամբ ենք աշխատում, մենք ասում ենք շատ լավ, ուրախ ենք, շնորհակալ ենք, որ դուք այս պայմանագրերով այդ աշխատանքը անում ենք, բայց խնդրում ենք նաև, որ այն չլինի, որ պայմանագիրը բերեն մեզ տան, ասեն շնորհակալություն, ստեսյուն, մենք գնացինք մեր գործերին, ասենք մենք իրենց խնդրում ենք, ասում ենք ճիշտ է, դա արդեն ուրիշ պայմանագիր է, բայց նաև այս ողջ ընթացքում ուղեկցեք մեզ մինչև ծրագրի վերջնական իրագործումը, եւ հաջորդը, որ մենք ուզում ենք, որ մեր տարբեր գործընկերները, բացի այն, որ իրանք բոլորը մեզ հետ աշխատում են, նաև ըստ էության մենք ֆորմատ ունենանք, որպեսզի մենք բոլորով իրար հետ աշխատենք, որովհետեւ մեզ համար արդեն այս պայից դժվար կլինի տրանսպորտի հետ առանձին տրանսպորտի հարցը քննարկել, քաղաքաշինության հետ առանձին քաղաքաշինության եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն մենք խնդիր ունենք այս բոլոր ծրագրերը համադրել եւ ըստ էության թիմ թիմ ձևորել եւ այս թիմային աշխատանքը ավելի արդյունավետ կլինի, համ ժամանակը կխնայենք, համ էլ աշխատանքի արդյունավետությունը։ Ես մի բան ասի ու կասկածեցի, այս տրանսպորտի համակարգում նույն մենք, այսինքն բաց է մեր թեման, մենք մետրո եւ այլն այդ բոլոր հնարավորությունները մեր առաջադրանքի մեջ մտնում է, չէ՞, մենք այդ բոլոր հարցերը մեր իտալացի գործընկերները քննարկելու են եւ արձագանքելու են եւ մեզ պատասխաններ են տալու։ Այո, պան վարչապետ, առաջին հենց արդյունքը, որը տրանսպորտի եւ շարժունության մաստեր պլանն է, իր մեջ ներառում է նաեւ տրանսպորտային բոլոր հնարավոր ձևերի իրատեսականության քննարկում։
Դրա մեջ կարող է մտնել եւ մետրոն, կարող է մտնել եւ տրամվայը եւ տարբեր այլ ուրեմն հանրային տրանսպորտի ձևեր, որ կարող են գործել։ Այս ամենը կախված է նաեւ խոսքերի վերլուծությունից, թե ինչքան ռեզիդենտ ենք պլանավորում ունենալ քաղաքում եւ որ մասն է, որ պլանավորում ենք որ օրվա ընթացքում գնալու են եւ գալու են, եւ այս բոլոր վերլուծությունների արդյունքում քաղաքի այս պահին գործող տրանսպորտի վերլուծության արդյունքում մեր գործընկերները մեզ հստակ առաջարկներ են տալու, որոնք նաև կարծում եմ Երևան քաղաքի զարգացման համար կարող են կարևոր նշանակություն ունենալ։ Եվ մի դիտարկում, մենք GMP ընկերության հետ շատ ինտենսիվ ենք աշխատել, ես չեմ հիշում պայմանագիր իրանց հետ երբ ենք ընկեր, 2022 թվականին, թե 23, թե 23-ի մոտապես 1 տարի առաջ։ Այսինքն այս ընթացքում առնվազն մենք իրենց հետ գոնե իմ մասնակցությամբ 4-5 քննարկում ենք ունեցել, լավ կլիներ, որ մյուս գործընկերների հետ էլ, իհարկե ինտենսիվությունը ըստ նպատակահարմարության, բայց ժամանակ առ ժամանակ հավաքվենք, ընթացիկ արդյունքները դիտարկենք եւ քննարկենք, որպեսզի կարողանանք ճիշտ առաջ շարժվել։ Խնդրեմ այլ դիտարկումներ համ